Բադասյան, այդ հարցը ստորեցնեմ չեսնեմ, որ ես գցի պարոն Խաչատարյանին, միկրոբիզնեսի բնագավառում, երբ որ մենք այդ օրենքը ընդունում էինք, կախատեսում էինք կլինի 25-ից 30 000 սուբյեկտ այդպիսին. Հիմա քանի եթե ունեք ձեռքի տակ, ասեք թե քանիսն են, և այդ բնագավառում, երբ որ 24 միլիոնի շեմը գերազանցում էր, դառնում էր ասենք տարվա ընթացքում 26 միլիոն, ապա սուբյեկտը 24 միլիոնի համար ազատվում էր հարկերից, 2 միլիոնի համար վճարում էր 2 միլիոնի համար, եթե չեմ սխալվում. Իսկ հաջորդ տարվանից ինքը դուրս էր գալիս, այդ կողեք, եթե սխալվում եմ, այդ դեպքում ուղղեք, որ հարցը կոնկրետացնեմ. Եվ երկրորդ հարցը, ՀԴՄ-ների ոլորտում ինչ իրավիճակ է, եթե հանենք տնտեսական աճը, որ կա, այդ ցուցանիշը հանենք, հաշվի չառնենք, ապա քանակական ՀԴՄ-ների քանակների առումով և նաև գումարային առումով ինչ տենդենց ունենք։ Շնորհակալություն պարոն Աղազարյան հարցերի համար, մենք երաստիճան հարկման համակարգ ունենք, այսինքն 3 հարկման համակարգ ունենք, միկրո, շրջարկ և ավելացված արժեքի հարկման ընդհանուր հարկման դաշտ, այստեղ սկզբունքը հետևյալն է. Շեմին հասնելու դեպքում, շեմը գերազանցելու դեպքում հարկման համակարգը փոխվում է, այսինքն ձեր բերած օրինակում սուբյեկտը անցում կկատարի արդեն շրջանառության հարկի համակարգին։ Մենք ունենք ակտիվ շուրջ 40 000 հարկ վճարող, որոնք աշխատում են միկրոձեռնարկատիրության համակարգում։ ՀԴՄ-ների հետ կապված հարցը, ես երբ որ իմ ելույթում առադարձա ՀԴՄ-ներին և հաշվարկային փաստաթղթերին, ցույց տվեցի աճը, այսինքն 21 թվականի առաջի 10 ամիսները համատեցի 20 թվականի և 19 թվականի առաջի 10 ամիսների հետ և արձանագրեցի գումարային և քանակային աճը։ Հիմա եթե առանձին ՀԴՄ-ներին անդրադառնամ, ՀԴՄ-ների մասով կտրոնների տարբերությունը տոկոսով 20 թվականի նկատմամբ կազմա 23.9 աճը, գումարային կազմա 31.3. Եթե 19-ի հետ համատեմ, քանակային կազմա 23.4, գումարային կազմա 18.6. Այսինքն ակնարկը երևի նաև թե վարչարությունը որքան է արդյունավետ, որքան է ավելի արդյունավետ դառնում, եթե հանենք այլ ցուցանիշները, կարծում եմ այս թվերը ցույց են տալի պատկերը, որ բավական արդյունավետ է և հարկվճարողները վարկագիծը փոխում են, թե կամավոր, թե մեր իրականացրած վարչարության արդյունք։ Արդյունքում է, պան Աղազարյան։ Սկզբից ՀԴՄ-ներին առադառնամ, ես ամեն տարի գրեթե ես հարց տալիս եմ, տենդենսը հասկանալու համար էլի, բայց հիմա ձեր ասած ուսանիշները և այն ինչ որ ես տերնեմ շրջապատում, մի տեսակ չի համակնում էլի, որովհետև ավելի ու ավելի մենք այդ բնագավառում հետ են գնում, ուղղակի ուզում եմ իմանալ ձեր կարծիքը, կարելի է, եթե ամեն ինչ լավ է, լավ է, իսկ եթե այն ինչ որ մենք ակնկալում ենք, կարելի է այսպիսի որոշումը ընդունել, օրենքը ընդունել, որ քաղաքացին, եթե առետրի կենտրոնից, խանութից դուրս է գալիս այդ պահին առանց ՀԴՄ-ի, իրա նկատմամբ վարչարարություն կիրառվի, կարելի է այսպիսի բան մտածել, թե ոչ։ Մի րոպե, և բանի հետ կապված, միկրոբիզնեսի հետ կապված, չկա այսպիսի բացասական տենդենս, որ երբ 24 միլիոնը գերազանցումը, դառնա 25-40 միլիոն, կիսում են բիզնեսը, դարձում են երկրորդ փոքր միկրոբիզնես, այդպիսի բաների տենդենս կա թե չկա։ Շնորհակալություն պարոն Աղազարյան, ՀԴՄ-ների մասով հնարավոր է, եթե մեր բյուջեն 100 անգամ ավելի շատ լինի, այսինքն այդպիսի վարչարություն իրականացնելը ենթադրում է, որ պետական եկամուտների կոմիտեն մոտ 100 000 աշխատող պետք է ունենա, որ անի և հարց առաջանում առհասարակ դա արդյունավետ է, թե չէ։ Այն ինչ որ ես թվերը հնչեցնում եմ, դա կարծիք չի, գնահատական չի, հա, ընդհանուր թվերից վերլուծություն չի, դա հստակ թիվը, այսինքն դա չի կարող սխալ լինել, դա տպած ՀԴՄ-ի քանակա և գումար, այսինքն չի կարող սխալ լինել։ Այն ինչ որ դուք ասում եք, որ մենք մեր առօրյա կյանքում տեսնում ենք, նույնիսկ դեպք է պատահել, որ ՀԴՄ կտրոն ինչ են տրամադրել օրինակի համար, այսինքն շատ ակներև է, որ բնականաբար կա ստվեր, կա մեծ թվով խնդիր վարչահարական, բայց դա չի նշանակում, որ աճը չի գրանցվում, ինչքան էլ մենք մեր առօրյա կյանքում տեսնենք այդպիսի երևույթներ։
միևնույն է, աճը կարող ենք արձանագրել թվերով, թվային ցուցանիշներով։ Ինչ վերաբերվում է միկրոին բիզնեսը տրոհելուն, որը ավելի տարածված է շրջարկի դաշտում գործող ընկերությունների համար, բնականաբար կան նման երևույթներ, կան բազմաթիվ պեկի որոշումներ, որոնցով տվյալ սուբյեկտները ճանաչվում են փոխկապակցված, բայց դա համարում են ոչ արդյունավետ և կառավարության գործունեության ծրագրում, միջոցառումների ծրագրում նկարագրված են մի շարք օրենսդրական փոփոխություններ, որ պետք է անենք, այդ թվում չարաշահման արգելքի սկզբունքի ամրագրումը, որը հնարավորություն կտա նմանատիպ երևույթները ավելի արդյունավետ կանխել և բացահայտել։ Երևի այսքանը, և ընդհանուր առմամբ ասեմ, որ միկրոյի և շրջարկի դաշտում գործող հարկվճարողների ֆիսկալ արդյունքը էական չի, նույնիսկ մոտ էլ չի գալի, նույնիսկ համադրության մեջ չի գալի ընդհանուր հարկման դաշտում գործող սուբյեկտներից հավաքագրվող հարկերի հետ։ Այստեղ մի խնդիր կա, այսինքն պետք է ակտիվ պայքարել բոլոր այն դեպքերում, երբ որ խոշոր հարկվճարողը, այսպես չակերտների մեջ բացումը շրջարկի դաշտում գործող սուբյեկտ և իր կողմից դուրս գրվող հաշվարկային փաստաթղթերով արդեն իր մոտ նվազեցումներ է իրականացնում, սա են վտանգավոր դեպքերը, այսինքն երբ որ միկրո և շրջարկի դաշտում գործող հարկվճարողները օգտագործվում են ագրեսիվ հարկային պլանավորման նպատակներով։ Շնորհակալություն։ Քանի որ ես հարցը ճշգրտող է, խնդրում եմ մի րոպե ժամանակ տաք։ Բայց խնդրեմ Շնորհակալություն։ Միկրոբիզնեսի հետ կապված ամբողջությամբ բավարարված եմ պատասխանել, պարոն Բադասյան, իսկ ՀԴՄ-ների հետ կապված համաձայն չեմ ձեր գնահատականի հետ, ճիշտ հակառակը։ Երևի առաջիկայում հնարավորություն կունենանք քննարկելու, ես կարծում եմ այդ համակարգը ներմուծելու դեպքում ձեր գիրատեսության ծախսերը 20%-ով կկրճատվի, 20%-ով կկրճատվի, որտեղ այնտեղ քաղաքացին է դառնում ակտիվ և դառնում է ձեր աշխատակիցը առանց գումարի։ Շնորհակալություն։ Շատ կարճ արձագանք եմ, պարոն Աղազարյան, բնականաբար ցանկացած տարբերակ պատրաստ ենք քննարկել, բայց այս իմ երկու պատասխանի մեջ իրականում ձեր հարցի պատասխանը համադրված կար, եթե ես ասում եմ մենք հիմնականում ումից ենք հարկ հավաքագրում, դուք ասում եք մեկա մեր առօրյա կյանքում դա տեսանելի չի, որտեղ առօրյա կյանքում դուք հաշվի առեք այն խոշոր սուբյեկտները, որոնք անընդհատ ՀԴՄ-ը են տպում, և այն փոքր սուբյեկտները, որոնք միգուցե ՀԴՄ-ը հաճախ չեն տպում, և դուք ամեն անգամ արձանագրում եք փոքրին, և ձեր մոտ տպավորությունը, որ հետընթաց կա, բայց այս թվերը չեն կարող խաբել ուղղակի։